Loris, վերցարարությունների համար, որ մենք տիրոչի ուզում ենք ճարել ամեն ձևով, և պարկ աստրոր այդ պապագը կամ եմ մեջ, դու գիտեք, որ եպր մարդուն ինչոր միատ պաշտոն են տարի, եթե այդ մարդը նորմալ հերկը գողի մարդը, եթե նա պատասխանատու մարդը, նա այդ պաշտոնին սկսում է իր պատասխանատության մոտիկանալ և հասկանում է, որ չնայած որ կարող է պատահի նրա վրա շատ մեծ պատասխանատություն չկա, բայց այն ինչը տրված է, մարդը ձգտում է, որպեսզի այդ պատասխանատության մեջ ընտիր գտնվի, և այդպիսի մարդիկ կոչում են նորմալ խելքը գլխին մարդիկ, գիտակցող մարդիկ, որոնք որ ապրում են այս կյանքի հետ, ցավոք սրտին ոչ բոլոր են այդպես, բայց կան մարդիկ, որոնք որ ճիշտ են, որ իրենց գործի արված պատասխանատու են։ Սա ես ասում եմ աշխարհային տեսակետով, որովհետև աշխարհում բավականին քառակուսյան պաշտոններ կա, որոնք որ ճիշտ ձևով են մոտիկացնում և սխալ ձևով։ Իսկ հիմա մենք խոսում ենք հոգևոր պաշտոնի համար, որն որ շատ ավելի բարձր է, քան աշխարհային յուրաքանչյուր պաշտոն։ Երբ որ Աստված մեզ ինչ-որ մի պաշտոն է տալիս, և առանձնապես այդ պաշտոնը շատ մեծ նշանակություն ունի, մենք ոչ թե որպես աշխարհային մարդիկ, որոնք որ կարող են ճիշտ չգիտակցեն որպես մարդ, ճիշտ գիտակցեն որպես մարդ, այլ մենք ինչպես հավատացյալ արդեն երկնային քաղաքացիներ լինելով, Աստծո զավակներ լինելով, մենք իրավունք չունենք ճիշտ չմտածելու։ Մենք պետք է հասկանանք, որ մեզ վրա դրված պատասխանատությունը, սա ոչ թե ուղղակի այնպես իմիջիայլոց տված մի գործողություն է, սա շատ լուրջ և բավականին մեծ պատասխանատություն է, որն որ մենք պետք է կատարենք, և պետք է կատարենք մաքսիմում ընտիր, ինչքան որ մեզ հնարավորություն կա, որպեսզի մենք կարողանանք ասենք, որ մենք ամեն ուժ գործադրել ենք, որպեսզի այդ գործողության մեջ պատասխանատություն լինենք առ Աստված։ Եվ եթե հիշում եք, անցյալ կիրագրերը մենք Եփեսացու սրտի երրորդ գլխի մեջ մենք հիշեցինք մի կարևոր գաղափար, որն որ կոչում է, հնչում է այս ձևով. Եփեսացու երրորդ գլուխ 10-11 համարները, ուշադրի ինձ հետ միասին կարդացեք այս երանելի համարները, որպեսզի մենք կարողանանք հասկանալ ինչ մեծ պատասխանատվություն է դրել Աստված մեզ վրա և ինչպես պետք է մոտիկանանք այս հարցին։ Ուրեմն Եփեսյանում 3-րդ գլավա 10-11 տեսիքի, որ հիմա իշխանություններին և պետություններին երկնավորներում եկեղեցու ձեռքով հայտնվի Աստծո բազմապատիկ իմաստությունը այն հավիտենական հառաջադրության պես, որ մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռքով առավ։ Գիտեք, կարող եմ պատահի շատ մարդիկ լուրջ չեն ընդունում այս գաղափարը, թե ինչ է նշանակում սա, բայց պատկերացրեք, որ ամբողջ տիեզերքի մեջ ինչքան էր անցյալ կիրագրերը ասացինք, ինչքան էր իշխանություններ և պետություններ կա, տվյալ դեպքում մեր մոտ է, Աստված մեզ տեսեք ինչքան առավելություն է տվել, որ մենք նրա բազմապատիկ իմաստությունը բացահայտենք այդ շուրջը գտնվող այդ արարածների մոտ, որոնք որ գիտակից արարածները, ու Աստված այս կարևոր պատասխանությունը տալով, առավելությունը տալով, մեզ տվել է նաև պատասխանատություն, որ մենք հասկանանք, որ սա ոչ թե ուղղակի խաղը պար է, սա ոչ թե ուղղակի ինչ-որ մի հետ փոքր ոչ մի նշանակություն չունեցող գործողություն է, այլ սա լուրջ գործողություն է, որի վրա մենք պետք է կանգնած եղնենք հաստատված և կարողանանք ամեն ինչ անել, որպեսզի մեզ վրա դրված այդ առավելություն, այդ պատասխանատությունը մենք կարողանանք կատարել ընտիր ձևով, ինչքան էլ մեզ հնարավորություն կա, դրա համար որպեսզի մենք կարողանանք հասկանանք ինչպես պետք է անենք, այսօր մենք կարդանք Եփեսացու երրորդ գլխի 14-17 համարները, ու այնտեղի 4 կարևոր գաղափար կվերցնենք, որ կարողանանք հասկանանք, այո, մենք պատասխանատու ենք, մենք ուզում ենք անել, բայց մենք գիտենք, որ մենք մարդ ենք, մենք տկար ենք, մենք շատ բաների մեջ անզոր ենք, և մենք պետք է ինչ-որ մի բաներ անենք, որոնք ինչ-որ զորավոր ուժ մեզ պետք է օգնի, այսինքն ավելակարող Աստված իր Սուրբ Հոգու միջոցով մեզ կարող է օգնի, որ մենք կարողանանք այդ գործողությունը կատարել։ Գիտեք, դուք գիտեք, որ տարբեր մարդիկ տարբեր ձևով են, այսօր բազմաթիվ կարոզիչներ կան, որոնք որ տարբեր մակարդակի են, մեկը շատ բարձր է, մեկը մի քիչ միջնեկ, մեկը մի քիչ ցածր, բայց ամեն մի կարոզիչ և ամեն մի հավատացյալ, որն որ այս կյանքի մեջ ապրում է, ու ինքը Աստծո խոսքի հետ առնչություն ունի, ինքը պետք է խոստովանի նախ առ Աստված, հետո էր դեպի մարդիկ, որ ես մաքսիմում անում եմ, որպեսզի կարողանամ ներկայացնել իմ ծառայությունը այնպես, ինչպես որ
պետք է։ Ես կարող եմ պատահի շատ բարձր մակարդակի կարոզիտ ճեղնել, բայց ես կարող եմ խոստովանել, ու ես խոստովանելու ժամանակ ինիկատի ունեմ ամենաառաջին ասում, որ Աստու առաջ եմ ասում, որ ես մարդսին նմանում եմ, որպեսի Աստու խոսքը իմ միջոցով կարողանա ներկայացվի Աստուն, ու յուրաքանչյուր մարդ պետք է այդ վիճակի մեջ լինի, որպեսի մենք կարողանանք հասկանանք։ Նայեք, ես ինձ ուզում եմ կարդալ այս Երրորդ գլխի 14-17 համարները, միասին մենք կարդանք այստեղ գրված է, ոգերով չի կարող կարդալ, լսել ուշադրի, և մենք կարողանանք այստեղի 4 կարևոր բաներ վերցնել։ Ուրեմն Եփեսացուց երրորդ գլուխ 14-ից մինչև 17 համարները, Եփեսյանում 3-ը գլավա 14-17 սիխի, ու սկսում այս գաղափարը այսպես, սրա համար կրկնում եմ իմ ծնունդները մերդեր Հիսուս Քրիստոսի հոր առաջին, որից ամեն նահապետությունը երկնքում երկրում անուն է առնում, որ իր փառքի հարստության պես տա ձեզ, որ զորությամբ հաստատվիք իր հոգու ձեռով, ներսի մարդումը, ու Քրիստոսը հավատքով բնակվի ձեր սրտերումը, և դուք սիրով արմատ կցած և հաստատված լինեք։ Հա այսքան է, որ Աստված ասում է, ու այս 4 համարների մեջ 4 կարևոր գաղափարներ է դրված, որ մենք կարողանանք, կարողանալով կիրառել այս կյանքի մեջ, կարողանանք մեր գործը ճիշտ կատարել և կարողանանք Աստծո առաջ անկեղծ սրտով ասել, Տեր, ես ամեն ինչ արել եմ, որպեսզի քո պատվիրանքը կատարեմ, ես ամեն ինչ արել եմ, որ քո բազմապատիկ իմաստությունը ներկայացնել իմ շուրջը գտնվող մարդկանց, ինչքան որ ինձ հասանելի է։ Առաջինը, որը մեզ կարևոր է, դա աղոթքի կարևորությունն է։ Եփեսացուց երրորդ գլուխ 14 համար, Եփեսյանում 3-ը գլավա 14-ը սիր, աղոթքի անհրաժեշտությունը, կարևորությունը։ Գիտեք, շատ անգամ կարող է պատահի շատ հավատացյալ մարդիկ աղոթքը ինքան էլ մեծ նշանակություն չեն տալի, մտածելով որ աղոթքը դա ինչ որ գործողություն է, որը հավատացյալը պետք է կատարի մի անգամ, շատ անգամ ասում են առօդ, իրիկուն, հացի ժամանակ, և եթե պետք է ժողովների ժամանակ աղոթքներ անեն ու ունենց ժամանակները, բայց Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ աղոթքը շատ մեծ նշանակություն ունեցող գործողություն է, որը մենք պետք է հասկանանք, որ առանց աղոթքի մենք այս կյանքի մեջ չենք կարող ունենալ հաջողություններ, որովհետև աղոթքը միակ միջոցն է այսօր մեզ համար, որպեսզի մենք ունենանք կապ ամենակարող Աստծու հետ, որպեսզի Աստված մեզ տեսնելով աղոթելիս մեզ ինքը ընդունի, որ մենք իրականում ցանկանում ենք ու ուզում ենք, որպեսզի Աստծու առաջ ճիշտ վիճակի մեջ գտնվել։ Դու գիտեք, որ երբ որ Հուկասի հավետարանում մերդեր Հիսուս Քրիստոսը 21-րդ գլուխ ուշադիր լսեցեք, ես չեմ կարդալ ամեն ինչը, բայց այնտեղ գրված է, մերդեր Հիսուս Քրիստոսը մեզ հիշեցնում է, որ հավատացյալ մարդիկ չնայած որ Աստծո պաշտպանության տակ են գտնվում, չնայած որ ունեն իրենք Աստծո պաշտպանություն, բայց միևնույն ժամանակ փորձությունները և նեղությունները կգա հավատացյալ մարդու կյանքի մեջ, որի վկաներն ենք մենք, մենք կարող ենք ասենք, այո Տեր, դու ինչ որ ասեցիր ամեն ինչ կատարում է, որտեղ ինչպես առաքյալների և բոլոր այն ավետարանչների հետ կատարվեց այս դժվարությունները ու փորձությունները, որոնք մենակ դժվարություն չէ, փորձությունները, այս աշխարհը այնքան փորձություններ է տալի հավատացյալ մարդուն, որ շատ անգամ հավատացյալ մարդը ընկնում այդ փորձության մեջ և հեռանում է Աստվածանից, ու մենք պետք է գիտենանք, որ ամեն ինչի համար, ամեն անգամ, երբ որ մենք աղոթք ենք անում, երբ որ մենք տեսնում ենք այս կյանքի վիճակը, երբ որ մենք չենք գնում այս աշխարհի հետ, այս աշխարհին հակառակ ենք գնում, մեզ պետք է ուշ, կարողություն, և մեր Հիսուս Քրիստոսը թվելով, որ հավատացյալները կունենան փորձություններ, աշխարհը կփորձի այդ մարդկանց շատ բաներով, ինքը այսպիսի խոսքեր է ասում Հուկասի հավետարանում 21-րդ գլխի 36 համարը, Լուկա 21-րդ գլխի 36-րդ սիխ, տեսեք ինչպես է եզրակացնում մերդեր Հիսուս Քրիստոսը իր ասած խոսքերին, ուրեմն արթուն կացեք և ամեն ժամանակ աղոտ կարեք, որ արժանի լինե ազատույն այն բոլոր բաներիցը, որ պիտի լինի և կամներ մարդու որդու առաջին։ Մերդեր Հիսուս Քրիստոսը նայեք ինչ է զգուշացնում, ասում է դուք լսեցիք, որ պետք է լինի փորձություններ, դուք լսեցիք, որ պետք է լինի նեղություններ, ուրեմն դուք պետք է աղոտ կանեք անդադար, որպեսի չընկնեք այդ փորձությունների մեջ, որպեսի երբ որ կկանգնեք իմ առաջը, ձեր գրվածը մարդու որդու առաջը, իմ առաջը կկանգնեք, դուք աղոտով չլինեք։ Մենք շատ անգամ մտածում ենք, ու առոտը խոմ, առոտ կարեցին, վերջի վերջով
սա օրվա աղոտ կարեցի, հետո ինձ պետք է ինչ-որ միտեղ գնալու, ինչ-որ բժշկի եմ գնում, կամ ինչ-որ միտեղ, որտեղ որ ես գիտեմ, որ Աստծո ներկայությունը շատ կարևոր է, չնայած որ ամեն անգամ էլ կարևոր է Աստծո ներկայությունը, բայց առանձնահատուկ բաներ է կատարում մեր կյանքի մեջ, որտեղ որ մենք չպետք է արտեսենք, որ բացի դրանից որ կան մեզ համար օգտակար մարդիկ, բժիշկներ են, թե ինչ-որ պետական գործիչներ, որոնք մեր գործերն են քննում կամ մեր գործերն են անում կամ մեր առաջության հետ են կապ ունենում, մենք գիտենք, որ նախ առաջին Աստված, Աստված է, որ տալիս է մարդկանց իմաստություն, գիտություն, որպեսզի Աստծո այդ տված գործողությունների մեջ մենք կարողանանք հասկանալ, որ մարդը ինքն իրանով ոչինչ է, թեկուզ ինքը սովորած բժիշկ է, կամ թե չէ սովորած մի հատ ինչ-որ չինովնիկ ասենք, բայց միևնույն ժամանակ ինքը Աստծոս կախված է, չնայած որ կարող ենք չերեմ ընդունում այդ բանը, բայց մենք գիտենք, որ ամեն ինչ Աստծոս է կախված, ու երբ որ մենք գնում ենք առանց Աստծուն խնդրելու, երբ որ մենք հասկանում, չենք հասկանում, որ նախ եւ առաջ Աստված պետք է մեզ առաջնորդի, թե մեզ են մարդկանց, որոնք որ մեզ պետք է օգնեն, մենք շատ վատ վիճակի մեջ ենք գտնվում, ու կարող է փորձության մեջ ենք, հետո ենք մտածենք, ասենք, ինչի պատահեց այդ բանը, ինչի ես, հավատացյալ մարդս, գիտենալով, որ այս բանը ճիշտ չի, ընկա այդ վիճակի մեջ է, աղոթքի պակասությունը, կամ են աղոթքը, որը ոչ թե մարդու սրտից է դուրս գալի, այլ իրան սորցրել, որ դու որ գնում ես բժշկի աղոթք արա, ես աղոթք եմ անում, բայց ուր է հավատքը, եթե իմ խորհուրդը ձեզ տարող դուք աղոտ կանեք իմ խորհրդի պես, բայց ոչ ձեր հավատքի պես, նույն բանակ եղի, առաջ չարած մեկ է, դրա համար մենք պետք է գիտենանք, որ նախ եւ առաջ մեր Տեր Իսուս Քրիստոս ասում է, ուրեմն աղոտ կանեք, որպեսզի չմենակ փորձությունների մեջ, ու մենք պետք է աղոտ կանեք, որովհետեւ մենք կարող ենք չգիտենք շատ բան, բայց նա, ով մեզ առաջնորդում է, նա ամեն ինչ գիտե եւ նա ամեն ինչ կարող է անել, եւ գիտեք Պողոս Արաքյալը այդ որ ասում է, ես տնգի եղած աղոտք եմ անում, շատ հավատացյալներ կարծում են, որ աղոտքը պետք է մենակ ծնգաչոք լինի, հիմի մենք երբ որ ժողովի ժամանակ աղոտք ենք անում ոտքի վրա կանգնած, ուրեմն մենք ճիշտ չենք անում, ու շատ եկեղեցիներ արդեն պրակտիկա ունեն, որ իրանք ծնգաչոք աղոտք են անում, ես գիտեմ, որ ոչ ոք ամենքի համար հնարավոր է, որ այսպիսի նեղության մեջ գտնվելով բալերի առանքը, աթոռների առանքը, մարդը կարողանա աղոտք անել, ծնգաչոք աղոտք անել եւ կարծես թե դա ավելի ընդունելի կլինի Աստծո համար, բայց մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքի մեջ աղոտքի տարբեր ձևեր կան, մարդիկ կանգնած են աղոտք անում, պետք է ժամանակ նստած, պառկած միջև անգամ, երեսի վրա ընկած, մեր Տեր Իսուս Քրիստոսը քանի անգամ երեսի վրա ընկած աղոտք էր անում, որ շատ դժվարության մեջ էր գտնվում, երեսի վրա ընկած էր, կապ չունի ինչ ձևով, չնայած որ նորից եմ ասում, եթե հնարավորություն ունես ու դու ալարում ես, սա ուրիշ գործ է, բայց մենք մտածում ենք ուրիշ ձևի, ինչ է նշանակում ընդհանրապես, երբ որ ծունգի է գալու մարդը աղոտ գալու, ինչ է նշանակում ծունգի գալու, երեք կարևոր գաղափար կարծես, նախ առաջինը, ինչ որ մենք պետք է հասկանանք ծնկաչողության աղոտ արելով, որը կարող է կանգնած լինի եւ պառկած լինի եւ նստած լինի, եթե հնարավորությունները ոնց կլինի, դա առաջինը նշանակում է, աղոտ կանելով անունը նշանակում է, որ մենք բացահայտում ենք մեր խոնարհությունը, ներողություն, հնազանդություն, խոնարհություն եւ հնազանդություն, մենք պետք է գիտենանք, որ մենք ճիշտ է, Աստված գիտե մեզ ամեն ձևով, գիտեմ ենք ինչ ենք, եթե միջև անգամ կեղծավոր մարդը ծնգաչող կանգնի ու աղոտ կանի, Աստված գիտե, որ նա խոնարհ չի, նա հնազանդ չի, բայց միևնույն է ինչ որ ցուցադրական գործողություն է անում, նույն բանը գիտեք, երբ որ միմյանգամ ես խոսում եմ այն մարդկանց համար, որոնք որ կանայք գլխաշոր չեն ապրում, երբ որ նրանց ասում եմ, ասում եմ, դու ինչ գիտես, ասում եմ, այնքան մարդիկ կան, այնքան կնիկներ կան, իրենց մարդկանցը անհնազանդ են, բայց գլխի կասին կա են գցում, գլխաշոր են գցում, ու դրանով ցույց են տալիս, որ իրանք իբր թե հնազանդ են, բայց մենք այդ ձևի բաներ չենք տեսնում, մենք պետք է գիտենանք, որ հարցը դրանում չի, որ դու գցում ես, հետո ինչ ես անում, Աստված ոչ մի բան չգիտե, ու նայում է գլխի վրա շոր, ու վերջի վերջով կարծում է, որ դու հնազանդ ես, այս գլխաշորը սա պատվիրակ է, որը Աստված սրել է, ու դրա համար մենք պետք է հասկանանք, որ եթե մենք իրականում ճիշտ վիճակի մեջ չենք գտնվում, որպես ասենք կանաց մասին եմ խոսում, որպես կին, ինքը ինչքան ուզում է քցի գլխին շոր, միևնույն է ինքը Աստծո առաջ ճիշտ վիճակի մեջ չի, եթե ինքը անհնազանդ է իր անոսնում, որպես
կին։ Բայց մենք գիտենք, որ հնազանդությունը շատ կարևորություն է եւ Աստված ցույց է տալի, որ մենք հնազանդ դերալով Աստծո համար ընդունելի մարդիկ ենք դառնում։ Նայեք, Սամուսած գրքի մեջ մի հատ հետաքրքիր բան է գրված, որ Աստված մեզ տվել է այս երանելի հնարամարը, Սամուս 95:6-7-ի առաջին մասն է կարդալու, ռուսերենում Սամուս 94, Սալոն 94-ի այստեղ գրված է, էլի 6-7 համարները, նայեք ինչ է գրված այստեղ։ Եկեք հրապարակություն անենք եւ երեսի վրա ընկնենք, ծուն դնենք, ասիկա ծնգի եք առնենք, մեր ստեղծով Տերոջ առաջին, որովհետեւ ուշադրել ասեցեք, նա է մեր Աստվածը, եւ մենք նրա առոտի ժողովուրդը եւ նրա ձեռքի ոչխարներն ենք։ Հետաքրքիր է, գիտեք, որ երբ որ մենք հնազանդություն ենք անում ոչ թե աշխարհին, ինչ որ մեկին, թեպուս պրեզիդենտներին կամ մինիստրներին կամ որոնց է մեկին, հարցը դրանում չի, այլ մենք ծնգաչոք կանգնած երկրապագում ենք ամենակարող Աստծուն, Սալմոս 2, տեսեք ինչի ասում է, որովհետև նա է մեր Աստվածը, եւ եթե նա է մեր Աստվածը, բամենքով ենք, ասում է, եւ մենք նրա ձեռքի առոտ ենք, ոչխարները, եւ մենք պետք է ընդունենք, որ իրականում մենք ունենք շատ մեծ կարիք Աստծո առաջ, եւ Աստված ուզում է մեզանից շատ բան չի ուզում, գիտեք, միլիոններ չի ուզում, մեր կյանքը չի ուզում, նա ուզում է մեզանից հնազանդություն, խոնարհություն, որպեսզի մենք նրա առաջ մենք ընդունենք, որ նա իրականում զորավոր է, գիտեք, մարդը թեկուզ ընդունի է, չընդունի, դրա ոչ մի նշանակություն չունի, Աստծո փակը չի փակսի, բայց կփակենք մենք, որովհետև երբ որ Աստված տեսնում է, որ իր դիմացի գտնվող ոչնչությունը իրան մեծ բանի տեղ է դնում, սա շատ ցավալի միջակ է այդ ոչնչության համար, որը իրան վրա մեծ տեղ է դնում, այլ մենք կարող ենք խոնարհության ու հնազանդության մասին, ով Աստված, ես ող ու մոխիր եմ, եւ եթե միջև անգամ այսօր ունեմ առանձնահատուկ պաշտոն Աստծո զավակ լինելը, միևնույն է, շարունակում եմ մնալ ող ու մոխիր, որովհետև ես շարունակում եմ մեղավոր մարմնի մեջ ապրելով եւ ցավոր սրտին մի անգամ մեղք կորզելով, դրա համար մենք պետք է մեր հնազանդությունը ցույց տանք Աստծո առաջ, այո, մենք հնազանդ ենք Աստծուն, այո, մենք խոնար ենք Աստծո առաջ, որովհետև նա է մեր Աստվածը։ Երկրորդը, դա նշանակում է, մենք վստահում ենք նրան, մենք վստահում ենք նրան, գիտեք, որովհետև մենք ապրում ենք մի աշխարհի մեջ, որ մարդիկ մեկը մեկին է վստահում, ու դու գիտեք, որ աշխարհային մարդիկ, որոնք որ իրար վստահում են, շատ անգամ ընկնում են ցավալի վիճակին մեջ, երբ որ մարդը մարդի վրա է վստահում, եւ ասում ես կմեսի ճշտում է մի կարևոր բան, ասում է, անիցյալ լինի այն մարդը, ով որ մարդու վրա է հույսը դնում, իսկ մենք մարդու վրա չենք դնում հույսը, չնայած որ մեր տերը մի ժամանակ մարդկային մարմնի մեջ էր ապրել, բայց մենք ամենակարող Աստծո վրա ենք հույսը դնում, ու մի հատ հետաքրքիր պատմություն կա, դու գիտեք, այն ժամանակ, երբ որ հրեա ժողովուրդը գտնվում է Բաբելոնի Ասորեստանի գերության մեջ, այնտեղ երեք մի անձնավորություն կա, շատ գեղեցիկ երիտասարդ ու շատ իմաստուն երիտասարդ, որը թագավորը նա բարձր տեղ նշանակեց, բայց քանի որ նախանձություններ կա, մարդիկ գնացին ու ասացին, գիտես, արեք սենց անեն, ոչ մի Աստված չփառավորեն, ով ինչ Աստված էր, պաշտում է ոչ մի Աստված, միայն թագավորին, ինչ դժվար է, գիտեք, որ մեզ այսօր ասեն, եթե դու ուրիշ Աստված պաշտես, բացի Իվանիշվիլին, որ կա այսօր, Իվանիշվիլին, ուրեմն ձեզ կբռնենք ու կսպանենք, ու մենք կանգնած ենք երկու ընտրության առաջ, կամ պետք է երկրապագենք նրան, որ փառքի պատմի արժանի չի ու կենթանի մնանք, կամ թե չէ պետք է ամենակարող Աստծուն պաշտեն, որից հետո հնարավոր է մեռնենք, բայց այդ Դանիելը, որի անունը այդ իմաստուն երիտասարդի անունը Դանիելը, այդ Դանիելը որոշեց, որ ինքը ոնց որ անում է, պետք է շարունակի անել, ու չափերը ստացեք Դանիելի 6-րդ գլխի մեջ 10-րդ համարում ինչի ասում, Դանիելը 6-ա գլավա 10-ի ստիղ, եվ եմ որ Դանիելը իմացավ, թե հրովարտակը ստորագրված է, այսինքն
հրամանը, պրիկազը ստորագրված է, ու պետք է արդեն այդ բանը անվի, որ բռնենք այս բանեն, գնաց իր տունը, ուշադրեք ասեցեք, ինչի ասում, եւ իր պատուհանները բաց էին վերնատանը դեպի Երուսաղեմ, եւ օրը 3 անգամ նա ծուկի վրա էր գալիս եւ աղոթք էր անում ու եւ գովաբանում է իր ասում, գիտեք այս բանեն, բաց իր ասում, ու նա նաեւ ուշադրեք ինչի ասում, ըստ որում նա սրանից առաջ այնպես էր անում. Ինքը սովոր էր անելու, որտեղ ինքը գիտեր, միայն մի անձնավորություն կարող էր պարքի պատվի արժանի է, դա ամենակարող Աստված է, ու ինքը ինչ պետք է աներ, որպեսզի նա կարողանար նրան թողնել ամենակարող Աստծուն, ու նրան երկրապագել, ու որ ոչինչ չի նշանակում, նայեք ինչ ասում Աստծո, ըստ որում նա սրանից առաջ միշտ նույն բանն էր անում. Սիրելի ուրիշներ, այսօր մենք պետք է համոզված լինենք, որ մենք շարունակում ենք մեր ամենակարող Աստծուն երկրապագել եւ մեր ծուն դնելը միայն նրան է պետք դրել եւ ուրիշ ոչ մեկին եւ երրորդը մեր կախվածությունը նրանից դու գիտես աշխարհը կախված է տարբեր հանգամանքներից հողը մի քիչ հետո մենք դրա մասին խոսանք ընկերներ եսին դու գիտես քրիշա ասում են քրիշա որ ինչո՞ւ միտեղ պարլամենտում կա որոշում ընդեր ինչ որ մեկն աշխատում որ նրան ապահովում է որ նա կարողանա գործունել հրոմեացու թղթի մեջ մեզ Պավոս Արաքյալը մի շատ կարևոր բան է ասում 8-րդ գլխի մեջ ուշադրեց ձեզ այս երանելի համարները որովհետև գիտեք ինչքան ուժ է տալի երբ որ մենք գիտենք իրականում կային մարդիկ որոնք որ այսպես էին ապրում եւ մենք պետք է նույն ձեւի ապրենք հրոմեացու 8-րդ գլուխ 38-39 վերջի երկու համարները Ռիմլինը 8-րդ գլուխ 10-ից 20 տիխա ուշադրեց ձեզ ինչ ասում որովհետև հաստատ գիտեր Եսեք այս կախվածությունը ինչքան հաստատություն է բերում մարդու մեջ։ Որտեւ հաստատ գիտեմ որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներքա բաները, ոչ գանոն բաները եւ ոչ բարձրություն եւ ոչ խորություն եւ ոչ մեկ ուրիշ ստեղծված բան կարող չէ մեզ բաժանել Աստուծերից, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսում է։ Այդ ասեք ինչքան, երբ որ դու կախված ես ամենակարող Աստծուն Եթե դու գիտես որ նա է ամեն ինչը շրջապակում ինչ էլ լինում է լինի հետո կլինի հենց որ մի բան եմ իմանում այսպես բան պետք է ինձ սկսում է ջանը թողալ բան ինչ կերնում ոչ իմանալ չի եւ մենք կախված ենք աստվածանից եթե դու աստվածանից կախված ես ինչ էլ լինի ոչ իման չի շարժվում եթե շարժվի է ու եթե աստված թույլ տվեց որ մենք պետք է այս կյանքից հեռանանք մենք գնում ենք հավիտենական կյանքը այնտեղ որ շատ ավելի լավ է կասես թե Ու դրա համար գիտեք այս կախվածությունը ինչքան հաստատություն է տալի որ մենք շարունակենք աղոտ կանել ինչ էլ լինի եւ փառավորել նրան օնոր արժանի ապքի պատի երկրապագության աղոտը մի զորություն է սիրելի քուրեղբայրներ որ չի կարելի որևիցե մի ձեռով համատել ուրիշի հետ եթե մենք հասկանում ենք ու եթե մենք զգացել ենք աղոտքի զորությունը եթե մենք հասկացել ենք թե ինչքան մեծ ուժ ունի աղոտքը մենք պետք է շարունակենք աղոտքանալ ոչ միայն աղոտ իրիկուն ու արծի այլ ամեն անգամ եւ ինչպես Պողոս Արաքյալը ասում է անդադար աղոտ արել սիրելի քուրեղբայրներ սա շատ կարեւոր բան է որ մեր կյանքի մեջ ունենք երկրորդը Եփեսացու 3-րդ գլխի 15-րդ համարն ընդգրված ով է մեզ առաջնորդող գիտեք ես երեմ ասում Երբ որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ, մենք ունենք առաջնորդ, որը անունն է Հիսուս Քրիստոս։ Եվ մենք մեր կյանքի մեջ մենք պետք է հասկանանք, որ ինչքան շատ ենք ճանաչում Հիսուս Քրիստոսին, Քրիստոսի ճանաչության մեջ ինչքան ավելի ենք աճում, ինքան ավելի համոզված ենք լինում, թե ինչքան մեծ զորություն ունի այն։ Եվ եթե մենք նրա հետևից գնանք, ոչ մի անգամ չենք շփոթվի, չենք սայթաքի, ոչինչ չենք երևի։ Հիսուս Քրիստոսը նա է, որը մեզ ճիշտ կարող է տանել միջև վերջ։ Եվ երբ որ մենք համոզված ենք դրա մեջը, գիտենք որ ում հետևից ենք գնում, մենք սկսում ենք ճիշտ վիճակի մեջ գտնվել։ Ֆիլիպեցու 3-րդ գլխի 9-11 համարը ուզում կարդալ, բայց միջև այդ դուք եթե հիշում եք Ֆիլիպեցու գլխի մեջ միջև 5-րդ համարից սկսած բացահայտում է Քրիստոսի ով լինելը, որ ինքը Աստված է եւ հապշտապություն չհամարած Աստծո հավասար լինելու իջավ մինչեւ մարդկային մակարդակը եւ մինչեւ ծառայի մակարդակը եւ մեռավ խաչապայտի վրա խայտարար բաո ու նայեք ինչի ասում այստեղ այս տեղափոխի նրա համար շատերս եցեք այդ հետ գալ նրա համար նա համար Աստված
շատ բարձրացրեց նրան եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ երկնավորների եւ երկնավորների երկրի տակ լինողների եւ ամեն լեզու դավանե, թե Հիսուս Քրիստոս Տեր է հոր Աստծո Պարքի համար։ Այս է, որին մենք օրի հետևից գրում ենք։ Սա է, որոնք ամբողջ տիեզերքը ծունկ է գալի։ Գիտեք, մի քիչ դժվար է հասկանալը, մի քիչ դժվար է հասկանալը, բայց մինչև անգամ Սատանան իր դևերի հետ միասին, երբ որ Հիսուս Քրիստոսին տեսնում է, սարսափում է, վախենում է։ Եվ հիշում եք շատ օրինակներ կա, երբ որ Հիսուսը դիվարի մոտ գալիս է, եւ դիվարը դեղը դիվարի միջից խոսում է, ասում է. Ինչի՞ ես եկել դու։ Ինչի՞ ես ուզում ես տանջել։ Ով Աստծո Սուրբը։ Նրանք վկայում էին ու փառավորում էին Աստծուն, եւ Հակոբոս Արաքյալի Արաքյալի թղթի մեջ գրված է, ասում է, դևերն էլ սարսափում են։ Դևերը սարսափում են։ Ուրեմն մենք միջև անգամ այն զորավար ուժերը, որոնք մեզանից շատ ավելի բարձր մակարդակի վրա են գտնվում, թեկուզ չար ուժերը, որ մենք գիտենք, որ նրանք շատ ավելի ուժեղ են մեզանից, նրանք միջև անգամ երկրափակում են Աստծուն։ Մի մեծ Հիսուս Քրիստոսի։ Ու մենք գիտենք, որ մենք չենք գնում հասարակ մարդու հետևից։ Մենք գնում ենք ամենակարող Աստծուն, Հիսուս Քրիստոսի հետևից եւ նրա զորության հետևից։ Հռոմեացուց 8-րդ գլուխ 31-32 համարները։ Ռիմլենամ 8-ը գլավա 31-ի 32-ի սիխի։ Չադրես ասեք, ինչի ասում Աստված։ Մենք գիտենք, ունենք մի այսպիսի վիճակ, երբ որ մենք համեմատում ենք, դա նորմալ բան է։ Երբ որ ինչ-որ մի բան վերցնում ենք ու համեմատում ենք, ու երբ որ վերցնում ենք լավը, դա նորմալ է, բայց մենք պետք է համոզված լինենք, որ մեր վերցածը իրականում լավն է, որովհետև շատ անգամ մենք սխալվում ենք, երբ որ փայլում բանը, ինչ-որ մի հատ պսպղում բանը, խաբված վիճակի մեջ վերցնում ենք այն, որ ոչ մի արժեք չունի։ Նայեք ինչ է ասում այստեղ Պողոս Ավագելը, հասկացնելով մեզ, թե ինչքան կարևոր է, որ մենք հասկանանք, ապա ինչ ասենք այս բաների համար։ Եթե Աստված մեր կողմն է, ով կարող է, մեզ հակառակը, որ իր որդին չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, այլ ինչպես նրա այդ ամեն բան չի շնորհիլ մեզ։ Հետաքրքիր է, չէ՞։ Մենք դեռ նախ հասկանում ենք, որ ամենակարող Աստված, որը ամենազորել է ու նրանից ավելի զորավոր չկա, ամենակարող Աստված մեր կողմն է։ Եթե ասում են նա մեր կողմն է, ո՞վ մեզ կարող է հակառակել։ Ու հետո բացահայտում է Աստծու, ոնց որ ասում են, վստահությունը, Աստծո ներողություն, Աստծու խոսքի կատարելու գործողություն, ասում է, դուք հիշում եք, որ Աստված իր միածին որդուն տվեց, որ ինքը պարտավոր չէ տալի, ասում է, եթե նա այդքան մեծ զոհի առաջ կանգնեց քո նման անաժանի համար, պատկերացու՞, թե այն ամեն ինչ, ինչը պետք է քեզին, միթե նա չի տա քեզին, իհարկե կտա։ Եթե ես տալիս եմ ամենամեծը, ամենաթանկը ինչ-որ մեկին, այն նա ոչ կարող է կասկածի, ոչ կարող է մինչև մի հատ մանր ունդր բաների վրա, ոնց որ ասում են, ձեռքը փակել ու չտալ նրան, ամեն ինչ կլինի, իսկ եթե ես մարդ եմ ու կարող եմ այդ բանը անել, առավել ևս մենք խոսում ենք ամենակարող Աստծու մասին։ Աստված ողորմած է, Աստված արդեն իր ողորմությունը ցույց տվեց մեր հանդեպ Հիսուս Քրիստոսին տալով մեզ, որպես զոհ, որ նրա միջոցով մենք փրկություն ստանանք, ու այսօր մենք գիտենք մի կարևոր բան, որ մենք ունենք այդ վիճակը, ու փառք Աստծո Աստված տվել է մեզ այս ուրախությունը, եւ մենք այդ ուրախության մեջ քայլում ենք։ Երրորդը, ինչ է մեզ տալիս նա։ Գիտեք, ամբողջ աշխարհը այս կյանքում, մենք էլ ժամանակին այդ վիճակի մեջ ենք գտնվել, կարող է պատահի, որոնք շարունակում են այդ վիճակի մեջ գտնել, որ դա ցավ է, երբ որ մարդիկ շատ մեծ վստահություն ունեն փողի, փող չկա, իմաստ չկա, հետո շատ անգամ ընկերների, որ ես էլ եմ եղել այդ վիճակի մեջ, որ ընկերության վրա շատ մեծ ակցենտ եմ դրել, ու հետո զգացել եմ դա ինչքան մեծ սխալ է, ու մարդիկ գիտեն, որ այդ ամեն ինչը ժամանակավոր է, փողը կա, հաջողություն կա, ճիշտ է, մենք չենք կարող առարկել, որ փողը այսօր ոչ մի նշանակություն չունի, մենք գիտենք, որ այս աշխարհի մեջ փողը մեծ իշխանություն ունի, եւ ինչպես ասում են, փողը լույս է տալի, բայց այդ լույսը այնքան ժամանակավոր ու այնքան աննշան է, որ երբ որ այդ փողը վերջանում է, լույսն է բացվում, այլ չկա ոչ լույս, ոչ հույս, ոչինչ չկա, ու դու գիտեք, որ մի քանի անգամ պատմել են, կարդացել են, երևի շատ անգամ են կարդացել, ըստ է լսել են, երբ որ հարուստ մարդիկ, որոնք որ միլիարդատերեր էին, կամ միլիոնատերեր, որոնք որ մեծ քանակությամբ փող ունեն,
ժամանակ առ ժամանակ երբ որ ընկնում են սննդակացության մեջ, բանկրոտ, գիտեք չէ, նրանք ինչ էին անում, ուրախանում են, ասում են, ոչինչ չի, փող է, եկամ վերած, չէ, շատերը ինքնասպան էին անում չէ անում, շատերը դեպրեսիայի մեջ էին անում, ինչի համար, որտեղ իրանք ունեին հաստատություն, իրանց կարծիքով, որ նրանց կյանքը իմաստ է տալիս, եւ այդ հաստատությունը փուլ է տալիս. Ընկան մարդիկ կան, որոնք որ ուշները դրել են մարդուրակիչ առաջմեն, հիշեցրեցիք աստու խոսքի մեջ, որ անիծյալ լինի այն մարդը, որ մարդու վրա ուշը դնում։ Իրականում այդպես է, գիտեք, երբ որ մարդը մեկի վրա ուշը դնում է, հետո այդ մեկը նրան, ոնց որ ասում են, պատվատի դա անում, մեր ռուսական ժողովրդական խոսքի պես, ընդնում է մարդը շատ վատ վիճակի մեջ։ Ես ինքս եմ եղել այդ բանը, եւ ես շատ եմ տեսել, որ մարդիկ կորցնելով մոտիկությունը, մարդկային մոտիկությունը եւ մարդկային այդ կրիշը, իրանք ինչ վիճակի մեջ են ընկնում։ Դեպրեսիայի մեջ ու հոմակ միջև անգամ իրենց կյանքը զրկում են իրա մտածելով, որ իմաց չկա, բայց մենք ոչ փողի վրա, ոչ էլ որևիցե մեր ուրիշ բանի վրա ենք մեր հույսը դրել։ Մենք հույս, մեր հույսը մեր ամենակարևոր աշխարհը, որը չի անցնում երբեք։ Եթե փողը վերջացավ, եթե ընկերները քեզային ծերացավ, Աստված ոչ մի անգամ չի երանա։ Այսինքն չունեմ գրված, բայց Աստված նոր բերեց ինձ այդ միտքը, որտեղ որ գրված է, ասում է, եթե միջև անգամ կինը իր կուրց կուտով երեխային թողնա, տեսեք ինչ մեծ բան է, դա շատ հազվագույթ է, դա շատ կանանց է, ման անկարելի է, ման մտածել է պեջի, ոնց կարող եմ ես իմ երեխուս թողնա, ասում է, եթե միջև անգամ դա էլ կարող է լինի, հիմի եղնում ա մի անգամ, առաջ դա ավելի հազվագույթ է լինում, ռետքը, բայց հիմի եղնում ա ցավոսատին, բայց ասում է, ես երբեք ձեզ չեմ թողնա, ես երբեք ձեզ չեմ թողնա, եւ երկրորդ կորինթացոս 4-րդ գլխի 16 18 համարները, իմ ամենասիրելի համարներից մեկը, որը ես ճիշտ եսի կարդում եմ, ու համոզված եմ, որ դուք եք գիտենակ, որ կյանքը անցնում է, ցավոք սրտին դժվարությունները գալիս են, այդ դժվարությունները, երբ որ դու ուժ ունես, երբ որ դու փող ունես, երբ որ դու կարողություն ունես փող վաստակելու, երբ որ դու կարող ես ամեն ինչ անել, որ ու կյանքը քեզ համար շատ լավ է, ուրախություն է, այն ժամանակ լավ է, բայց կամաց-կամաց գալիս է տարիքը, մեծանում է, կամաց-կամաց մարդու ուժը փակվում է, նաև չի կարող ամեն ինչ անել, ու երբ որ մենք դառնում ենք այն տարիքի, երբ որ մենք հույսներս արդեն ոչ ասում են, այլ ինքներս չեն կարող ոչինչ անել մեր երեխաների վրա, հույսներս դնում, մտածելով որ դե մեծացրեցի, դարձրեցի մեծ մարդի, հիմա նրանք ինչ են մի բանով ինձ օգնում, որ գոնե սովամար չլինեմ, դու գիտեք որ շատ մարդիկ ցավոք ստին այդ հույսները ունեն, ընկնում են այդ հույսի մեջ ու այդ հուսահատության մեջ են ընկնում, բայց Պողոս Արաքյալը մի կարևոր բան է ասում, որ որ մենք պետք է ամեն անգամ այդ վիճակի մեջ լինելով համոզված լինենք, որ ինչ էլ լինի մի կյանքի մեջ, մինչև անգամ մեր երեխաները եթե մեզ թողնեն ու մեզ բանի տեղ չդնեն, Աստված անպայման կգտնի միջոցը, որ մեզ կարողանա պահել, ու մենք ոչ մի անգամ, ինչպես Դավիթն է ասում, փոքր է մեծացա, բայց ոչ մի անգամ չտեսա հավատացյալ մարդը մուրանալուց, ոչ մի անգամ չեմ ունի այդ վիճակը։ Եթե իրականում մեր հույսը մեր ամենակարևոր Աստված է, եթե նրանից ենք ստացելիքները սպասում, եւ ոչ թե այս աշխարհի որեցեմ այդտեղից, ուզում եմ կարդալ այդ համարը, որպեսզի միասին ուրախանալ։ Второй Коринфянам, 4 глава, 16-18 стих, последний 3 стиха. Դրա համար չենք դուրանում, այդեւ մեր ներսի մարդը փչանում է, բայց մեր ներսի մարդը օրեցոր նորոգում է, որովհետև մեր աժմյան թեթև նեղությունը ամենագերազանց հավիտենական փառքի մեծությունը գործում մեզ համար, որ այս երևող բաներին չենք մտիկանում, այլ աներևույթներին, որտեղ երևողները ժամանակավոր են, իսկ չերևողները հավիտենական։ Սիրելի քույրեր, չերևողները հավիտենական են, այդ չերևողների մեջ կա մեկը, մի անձ, որը ամենակարևոր է գործում, դա Աստված է։ Եվ այդ չերևողը, չերևողը մեր հայրն է, մեր հարազատ ծնող հայրն է, որը մեր ոնց է կարծում, եթե մարդը կարող է ինչ-որ մի բառով թողնել իր որդուն կամ իր ծնողին կամ որևիցե մեկին կամ ամուսինը իր կնոջը կինը իր ամուսնուն, Աստված դրա սովորությունը չունի, Աստված չի թողնա, դրա համար մենք հույսը դրելով մենք սպասում ենք ոչ թե աշխարհի ստացալիքները, ով ինչ կտա, որ ես ապրեմ, որ ես սոված չմնամ, ես գիտեմ, որ Աստված կտա։ Աստված գիտե մեր կարողությունները, Աստված չի ուզում ծուլություն,
Եթե ես այսօր ուժ ունեմ, կարող եմ ինչ-որ մի բան անել, ես պետք է անեմ այդ բանը։ Բայց Աստված գիտի նաև մարդու տկարությունը, մարդու անզորությունը, եւ դրա համար այսօրվա մեծ հասակ մարդիկ կարող են վկայել, որ Աստված ինձ շատ են ասել, ու ես ստերից ասում եմ իրաց անունով ասում եմ, Աստված շատ անգամ իրենց անյեղ վիճակից դուրս է բերել, եթե մտածել են, էլ չկա սյո, էլ չունեն, էլ որտեղի չարեն։ Ու մենք էլ Աստված ինչ-որ մի տեղից տվելա, ու իրանք էլ չես սպասել այդ տեղից տվ Սա Աստու խոստումն է, որ նոր պրակտիկ կյանքի մեջ իրականանում է միշտ։ Սա քամի խոսք չի, որ դա ասեց ու ես իմ կյանքից չէ։ Սա հաստատ խոսք է, որ նոր մենք պետք է համոզված լինենք, որ դա անպայման կյանքն է։ Երկրորդ Կորինթացոց առաջի գլուխ 8-11 համարներով։ Սա մի քիչ մանդրա գրված, բայց միևնույն է, խոսքը ինչ որ գրված այստեղ շատ երանելի է, որտեղ մենք կարող ենք հասկանալ որ ինչքան մեծ նշանակություն ունի, երբ որ մենք հույսներս դրել ենք ամենակարող Աստծո վրա։ Ուրեմն Երկրորդ Կորինթացոց առաջի գլուխ 8-11 համարներ։ Վասնզի, չեն կամենում եղբայր, որ դուք չգիտենաք այն նեղությունը, որ Ասիայում մեզ եղավ, մորմեր կարողությունից ավելի ծանրաբերվեցան, մինչև որ մեր կյանքի հույսն է կորցրել են։ Պատկերացրեք, ինչ վիճակի մեջ է գտնում մեր եղբայր Պողոսը, ինքը հավատացյալ դնելով հույսը կորցրել են, ասում վեր, չես պիտի մեռնեմ արդեն, ու մտածել որ դա վերջին է, բայց հենց մենք ինքներս մեզ վրա մահվան վճիր ունենալով ունենք, որպեսզի մեր անձերի վրա հույս չդնենք, այլ Աստծո վրա, որ մեռելուց հարությանում է, որ գիտեք, Եթե որ այ հույս չունենք, թե տակավին կփրկվի, որ այդպես մարից մեզ փրկեցը փրկում էլ է, որին հույս ունենք, թե տակավին կփրկե ձեր մեջ, մեզ համար առած աղոթքի օգնականության, որ շատ մատկացից մեզ եղավ շնորհքի համար, շատերի ձեռքով գողություն մատուցանուի մեզ համար։ Եթե Աստված մի անգամ թույլ է տալի դժվարություններ, ոչ թե դրա համար, որ ինքը դա հավանում է ու դրանից ինքը հաճույք է ստանում։ Մենք շատ անգամ երբ որ դժվարություններից դուրս ենք գալիս ու դա շատ երկար է դեռ, որ դժվարությունները մեր կյանքի մեջ չի անում, մենք կարծում ենք, որ մենք ենք, որ կանք, այն ես եմ, որ ամեն ինչ անում են, որ տունը փող կա, որ տունը առողջություն կա, որ տունը ես կա, որ տունը ենք, կարծում ենք, որ մենք ենք ամեն ինչի տերը, եւ մենք ենք անում, որպեսզի մեր կյանքի մեջ հաջողություններ լինի։ Աստված տեսնելով մարդու այդպիսի անկումը, ընկնելը, նա ընկնում է մարդը, գիտեք այդ վիճակի մեջ, երբ որ ինքը մտածում է, որ ինքն է ամեն ինչ արել, անկումը, ինքը թույլ է տալի նեղություններ, որպեսզի մենք չպարծենանք, այլ որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ տեսեք Պողոս Աղաքելը ինչ ասում, որ այնպեսի մարից մեզ փրկեց, երբ փրկում էր, որ մարդը դրանից անկարելի է դուրս գալու, ու ես համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը փակուղային վիճակի մեջ ընկած կերներ, կյանքի ինչ-որ մի տեղը, տուպիկային վիճակի մեջ, որ մտածում ենք վերջ, սրանից հետո ճանապարհ չկա, ես վերջ այդպես ծավալ, բայց մենք, ես իմ կյանքի մեջ շատ եղա, երբ որ ես տեսել եմ, թե Աստված ինչպես է բացել այն պատը, որն իմ առաջ կանգնած էր, որ ոչ դուռ ուներ, ոչ պատուհան, բացել է, ես կարողացել եմ շարունակել կգնալ, ու ես տեսնում եմ, որ Աստված է անում այդ ամենը, ես ինքս ոչ իման չեմ կարողանում, ու Աստված թույլ է տալու մեր կյանքի մեջ, որ Աստծո վրա հույսներ չկորցնենք, որ կարողանանք միշտ ապավենը, հենարանը, ոչ թե ինչ-որ մի բանի վրա ունենանք, այլ ամենակարող Աստծո վրա, որն էլ մեզ փրկում է ամեն դժվարությունից, որն էլ մեզ փրկել է ամենակարգ կորուստից։ Եվ չորրորդը, վերջինը, նա է մեր հավատքի ազատությունը։ Գիտեք, երբ որ մենք խոսում ենք հավատքի մասին, նայեք Եփեսացիոս 3-րդ գլխի 17 համարը ինչ է ասում։ Եփեսանոս 3-ի գլավա 17-ի ստիխ։ Հետաքրքիր է, այն որ մենք, երբ որ ուշադրություն ենք դարձնում Աստծո խոսքի մեջ, այնտեղ մեզ համար շատ բաներ է բացում։ Որ Քրիստոսը հավատքով, ուշադրի ասեցեք, ոչ թե ֆիզիկապես, որովհետև շատերը մտածում են, որ Քրիստոսը, երբ որ մեր մեջն է, նա ինչ-որ մի ձևով պետք է բացահայտի իրեն, զգացնել կա, խփելով կամ ինչ-որ դիսկոմֆորտ ստեղծելով, ոչ, հավատքի միջոցով, որ Քրիստոսը հավատքով բնակվի ձեր սրտերում, եւ դու սիրո արմատ գցած եւ հաստատված ասատրած լինել։
նորից եմ ուզում կարծել, որ Քրիստոսը հավատքով բնակվի ձեր սրտերում եւ դուք սիրով արմատ կծած եւ հասարակված լինեք։ Կյանքը մնում է, շարունակում է գնալ, եւ մենք գիտենք, որ այս կյանքի մեջ շատ բաներ կա, որը կարող է մեզ համար ապավել լինել։ Տեսեք, ես այստեղ կանգնած եմ ու ամբյոմի վրա հենված եմ։ Ես համոզված եմ, որ այս ամբյոմը չի քանդվի։ Դրա համար ես հենված եմ ու մտածում եմ, որ խայտառակ չեմ եղել, հանկարծ կոտրում եմ գնա, ինչ որ մի բան վրա ասնեմ, եւ դուք էլ տեսնակ անհաճելի բան է, չէ՞։ Այնպես էլ մարդը պետք է հասկանա, որ այս կյանքի մեջ գոյություն ունեն ապավեններ, հենարաններ, որոնք իրականում հենարան չէ, որոնք իրականում խախուտ են։ Ինչքան էլ նա համոզված լինի, որ դա հենարան է, դու գիտեք, այսօր կա պարլամենտ, կա դա ես իմ պրեզիդենտ, կամ ես իմ մինիստրներ, որոնք որ բավականին ապավենի նման են, չէ, հիմք ուներ, որ կարողանան նրան մտածել, որ եթե ինչ-որ մի բան լինի, վազելով գնան նրանց մոտ, նրանք իշխանություն ունեն նրանից ազատել։ Բայց դու գիտեք, որ այդ պրեզիդենտն էլ, այդ պարլամենտն էլ, պարլամենտի անդամն էլ, ուրիշ մարդիկ ժամանակավոր են, այսօր նրանք կարող են մեզ օգնել, վաղը իրանք օգնության կարիք ունենան, որտեղ դուս կան են նրանց, ինչքան են դուս արել, չէ, մարդկանց քշել են, գրացել են, մարդիկ կորցրել են իրենց զորությունը, ամենակարողացնում ով կարող է դուս արել, ով կարող է նրան իր իշխանությունից կծել, ոչ ով։ Դրա համար մենք երբ որ ապավեն ենք ասում, հիմքը, ինչի վրա պետք է մենք հիմք ունենա, դա ամենակարող Աստված է, ուրիշ որևէ ձև մենք հիմք հնարավոր չի ունենալու, մենք այդ ապավենը արդեն ունենք, չնայած որ ցավոք սրտի չի, մարդիկ էլ վազում են ուրիշ ապավենների հետևից, ուրիշ հենարանների հետևից, մտածելով Աստված բավական չի, Աստված բավական է։ Այս վերջին կոնֆերանսի ժամանակ միացած արտահայտություն էր լսում, շատ ճիշտ էր ասում, ասում էին Քրիստոս դաստատը չի, Քրիստոսը բավական է, այսինքն եթե Քրիստոս կա, ուրիշ որից է մի բան փտրել պետք չի, ինքը Քրիստոսը արդեն մեր հենարանն է, որի վրա մենք կարող ենք մեր հավատքի տունը սարքել։ Դու գիտեք, որ հավատքը, որը մենք ունենք, մեր վաստակածը չի, մենք չենք վաստակի հավատքը, հավատքը մեզ նվիրված է, տված է, եթե Աստված մեզ տվեց հավատքը, ոնց եք կարծում, եթե մենք նրա վրա հիմնված եղնենք, մեր հավատքը հաստատ կմնա, թե չէ, Աստված է տվել մեզ, մենք չենք իմնել, գիտեք, մենք չենք վաստակել այդ հավատքը, ուրեմն ամեն ինչ, ինչ որ Աստվածից է, դա իրականում ապավել է։ Կողոսացոց առաջի գլուխ 6-7 համարով, Կալասյանը 1-ը գլավա 6-7 ստիքի, ընդհանրապես Կողոսացոց թուղթը բավականին դժվար թուղթ է, բայց շատ շատ իմաստուն թուղթ է, որ շատ գաղափարներ է գրված, որ մեզ բոլորիս համար կարևոր է, ունենք, եթե այդ գաղափարները ունենանք մեր մեջ, շատ զորավոր կյանենք ընդհանրապես Աստուծո զորության մեջ, որ կարծեմ սխալ եմ գրել, գրեք համարը նույնը չի, ուրիշա իր փառքի շնորհքով գովասակի համար, որ նրանով շնորհք ցույց տվավ մեզ այն սիրելիով, որով ունինք փրկություն, նրա արյունով, մերկերի թողությունը, իր շնորհքի մեծության չափով։ Գիտեք, Աստված արդեն նորից եմ ասում, ցույց է տալի այն հաստատությունը, որի վրա մենք կարող ենք հիմնված եղնենք, ու մենք պետք է գիտենանք, որ աշխարհի երեսին ուրիշ որևիցի մի հաստատություն գոյություն չունի, մենք ունենք Հիսուս Քրիստոս որպես հաստատություն, եթե մենք Հիսուս Քրիստոսի եկեղեցի ենք, մեր եկեղեցու ապավենը, ինչի վրա մենք հենվում ենք, հենարանը միայն Հիսուս Քրիստոսը պետք է լինի, եւ մենք պետք է ապրենք այս կյանքի մեջ համոզված լինելով, որ միայն է, միայն մեկն է, որ կարող է մեզին, որի վրա կարող ենք մենք հենվել, ու որը այնքան ուժեղ կերնի, որ ոչ մի անգամ մեզ, սենց ժողովրդական խոսքերը, պատվադիտ չի կարող անալի, ոչ մի անգամ մեզ չի գցի հենց այդ վիճակի մեջ, որ մենք ընգնենք ու հետո դրանից դուրս չգանք։ Կողոսացոց առաջի գլուխ 23 համարը, կարծեմ սա ճիշտ արդ է, Կալասյանը 1-ը գլավա 23 ստիխ, ասեք ինչ ասում, պայման կա, գիտեք, ես միջև սա կարդալ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի կարևոր բան, մենք ունենք ամեն ինչ, ինչեր որ մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք հավատքի մեջ հաստատ մնալ, պայման կա, որտեղ որ կարծես թե առաջի հայացքից շատ հեշտ բան է, բայց իրականում հեշտ չի, եթե մենք ավելի լուրջ լինենք, տեսեք ինչ ասում,
պայմանը հետևյալն է։ Աստված խոստացել է, որ մենք հաստատ կմնանք։ Ու ինքը իրականում ապավել է, ինքը իրանում հենարան է, խախուտ հենարան չէ, հաստատ հենարան է։ Այդ ինչ ասում։ Եթե այս շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք հասկանալ պայմանը, որն որ մեզ հնարավորություն է տալի այս ամենի մեջ հաստատ մնալ։ Եթե հավատքի մեջ հիմնված եւ հաստատ կենանք եւ առանց շարժվելու այն ավետարանի հույսին, հույսիցը, որ լսեցին, որ երկնքի տակ լինող բոլոր արարածներից կարարածային քարոզույցը, որին ես, Պողոսս, պաշտոնյա եղավ։ Նորից եմ ուզում կրկնել, Աստված պայման է դնում, եթե հավատքի մեջ հիմնված եւ հաստատված մնան։ Գիտեք, ինչքան հեշտ է այսօր մարդուն հավատքից սկսելու։ Ինչքան հեշտ է մեկը մեկին գալ ու մարդկային տրամաբանությունը լոգիկա չլարեցնել, ներկայացնել այն ճակատների մեջ գտնվող ճշմարտությունը, որը սրանից չի։ Ու այսօր ինչքան մարդիկ կան, երեք ես մի հատ օրինակ եմ ուզում ասել ձեզ, որը շատ կարևոր է, մենք մի քույր ունենք, բավականին երկար ժամանակ հավատացյալ էր, ինքը միշտ պարզելում էր, որ ինքը 60 տարվա հավատացյալ է, ու մի օր եկավ ասեց, Համլետ եղբայր, գիտես ինչ եղավ կյանքի մեջ, ինձ մոտիկացան այդպես կոչված Եհովայի մկանները, և ես նրանց քշեցի ասելով, որ ես իմ հավատքս չեմ փոխի։ Իմ լսում եմ ու ասում ես արիների ընթացքում այս եկեղեցի եմ գրացել, ոնց եք կարծում, ես կփոխեմ այդ եկեղեցի։ Իմ մտածում եմ ասում, ոնց եք կարծում, այ հիմի ինչ որ լսեցիք ինձանից, որոր այդ քույր ասում, դա հիմնված հավատք է, թե ինչ որ աբստրակտ ինչ որ վիճակ է։ Իհարկե աբստրակտ վիճակ է, երբ որ դու ներկայացնում ես մարդկանց քո հավատքը, և դու ուղղակի սովորություն ես ներկայացնում, որ ես տարիների ընթացքում մի եկեղեցի եմ գնացել, ամեն անգամ սրան եմ, այս քարոզչին եմ լսել, այն քարոզչին, այն քարոզչին, անուններ է տալիս, ու հիմի ինձ պետք է փոխել ինչ որ մի տեղ, ես կգնամ քո հետևից։ Ինքը գիտեք ինչ է ասում, ինքը ասում ինձ հետաքրքիր չի ուսմունքը ինչ է, ինձ հետաքրքիր չի այն հիմքը, ինչի վրա դու հիմնված ես, ինձ հետաքրքիր է, որ ես սովոր եմ ինչ որ մի տեղ մնալու։ Սիրելի քույր եղբայր, այստեղ դեկտորներ հոգևոր կան, եթե դուք այդպես եք մտածում, դա ցավալի է, դա շատ ցավալի է, որովհետև մեր հիմքը իրականում ոչ թե մեր եկեղեցու մեջ գտնվելու սովորությունը, որ մենք տարիների ընթացքում այս եկեղեցում, ես 25 տարի արդեն այս եկեղեցու մեջ եմ գտնվում, հետո դա իմ պարծանքը պետք է լինի, իմ պարծանքը Հիսուս Քրիստոսն է, եկեղեցին չի, եկեղեցու մեջ գտնվելու տարիները չի, որ մարդ ասի, որ ես այսքան, ինձից ավելի շատ մարդ տարիներ անցկացած մարդիկ կան, որոնք որ կարող են ասել, ես 50 տարի եմ ապրել, ես 40 տարի, հետո ինչ, հետո ինչ, որ դու այսքան տարվա ընթացքում չես հասկացել, որ եկեղեցին չի, որ եկեղեցու այս Թբիլիսի հայ մկրտական եկեղեցին չի, որ քո հիմքն է, Քրիստոսն է քո հիմքը, եթե այդ եկեղեցումը Քրիստոսի խոսքն է քարոզվում, ունդեր հիմքը Քրիստոսն է, այն ժամանակ դու կարող ես պարծենալ քո եկեղեցու, բայց դու պետք է արտահայտես, որ ես ճշմարիտ եկեղեցու մեջ եմ, ինչի, որտեղ 60 տարի դեր եմ գտնվել, չէ, որտեղ այնտեղ Հիսուս Քրիստոսի խոսքն է տակավորում, որտեղ այնտեղ Քրիստոսն է առաջնորդում, գիտեք, երբ որ դու այդպես չես խոսում, երբ որ դու ուղղակի սովորություն ես անում, սա հիմք չի, հետո ինչ որ դու էլ կարող ես մի 10 տարի էլ ապրես ու այդ նույն եկեղեցում լինես, դու երկինքը ոնց պետք է գնաս, եթե դու եկեղեցու սովորությունով ես ապրում ես կյանքի մոտ, և ոչ թե Հիսուս Քրիստոսի վրա հիմնված։ Վերջում ուզում եմ ես հիշեցնել մի կարևոր բան, որ Պողոս Արաքյալը մեզ զգուշացնում է, ասում է, գիտեք, մենք բոլորս է, համարյա բոլորս այստեղ գտնվում ենք հավատքի մեջ, ու երբ եմ ասում, կան մարդիկ կողքերը կարող են ասել, երբար դու 25 տարի ես հավատացել, ես ատեմ 30-35 տարի, 40 տարի եմ հավատացել, լավը, պակ ասում, ինչքան շատ եղ ես, ենքան ավելի աստված որշնիք ես, բայց ես խոսում եմ բոլորիս համար, ինձ համար է ձեզ համար, որը Պողոս Արաքյալը ներկայացնում է այս գաղափարը մի համարի մեջ, ու մեզ հնարավորություն է տալի, որ մենք կարողանանք նորից նայել մեր հավատքի վրա, հետո որ ես հավատացել եմ, հետո որ ես ապաշխարհան մկրտվել եմ, հետո որ ես այս եկեղեցու անդամն ու տարիների ընթացքում եմ, ես պետք է նայեմ ոչ թե իմ տարիներին, այլ իմ հավատքի աճին, գիտեք, հավատքը եթե կա, նա ապահովան պետք է աճի, եթե հավատքը չի աճում, նա չորացել է աճում, դու գիտեք, ծառեր կան տնգված, ծաղիկներ կան, որոնց
վիճակը, որոնց գոյությունը, որոնց կենթանությունը, իրենց մեր աչքով կարող ենք դրա։ Եթե գնում ես, տեսում ես, որ ծառը չորացել է, արդեն պտուղ ու ծաղիկ ու տերը չի տալի, դու կարող ես ասել, էլի ծառը կոչում, բայց մի հատ ածական է արականում առաջ, չորացած, չորացած, իդ չորացած տալը ոչ մի օգուտ չկա, նա պետք է կտրես ու դեմ գցես, որտեղ նա խանգարում է մյուս ծառերին կամ մյուս շրջապատին, որպեսզի գետ, համ էսթետիկայի համով, որ սիրուն չի է, որ չորացած տարը կանգնած, համ էլ ոչ մի օգուտ չունեցող ինչ որ մի բան, ինչի պետք ինչ որ մի տեղ կադրած էլ։ Դրա համար հավատք է, որ հավատացյալ մարդը մտածում է այդ կյանքի մեջ, որ ես հավատացյալ եմ, ու իր հավատացյալ լինելը եկեղեցու անդամով է, անդամությունով է հաստատում, մտածենք սիրելի քույրեքբարներ, իրականում այդպես է, թե ես իմ կյանքի մեջ, ապրելով ես կյանքում, ես կարող եմ համոզված ասելով, ես աճել եմ Քրիստոսի հավատքի մեջ, ես ունեմ երեկվա իմ հավատքը ավելի վատ վիճակի մեջ է գտնում քաստա այսօրվա։ Իմ ամեն օրվա ապրելը ինձ դեպի երկինք է տանում և ոչ թե հորիզոնական, գալիզոնական գնում եմ, ուր ես գնում, ասնեի դու կգնաս, աչ կգնաս, հալվաբա, գլդան, եսիմ, դասավոր է, ձախ կգնաս, կախը կգնաս, բայց ուր է դա քեզի պետքա, ոչ մի տեղ չես հասնում, վեր եմ պտի գնաս, ու երկինք հասնես, դա ման այկի չէ ասում, երկրորդ Կորինթացոս, 13-րդ գլխի 5-րդ համարը, Վտարով է Կարինթենում 13-ը գլավա, 5-ի ստիխ, սա գիտեք մենք ենքան ենք ասել, երերի շատ անգամ լսել եք ու ծանոտ գաղափարներ են, որներ մենք չեն կարող ասել, որ որտեղից գտար ես համարը, նայք ինչ է ասում, փորձեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատքում եք, գիտեք ումն է ասում, սա հավատացյալ Կորինթացոս եկեղեցու հավատացյալ մարդկանց, փորձեցեք ձեր անձերը, թե արդյոք հավատքում եք, քննեցեք ձեր անձերը, կամ թե չգիտեք ձեր անձերը, որ Հիսուս Քրիստոսը ձեզանում է, միայն եթե անպիտան լինեք, կամ եթե դուք այն չեք, ինչ որ պետք է լինեք, հայկական թարգմանությունը միշտ դժվար է, եթե դուք այն չեք, ինչ որ պետք է լինեք, իրականում սիրելի քույրեքբարներ, երբ որ մենք քննում ենք մեր անձը, երբ որ փորձում ենք մեր անձը, այս կամ այն հանգամանքների մեջ են, մենք տեսնում ենք, որ իրականում մենք այն չենք, ինչ որ կանք, ու գիտեք ինչ է դա տալի մեզին, ինչ հնարություն է տալի, եթե ես տեսնում եմ, որ այն չեն ինչ որ կան, ես ձգտում եմ եղնել այն ինչ որ պետք է լինել, սա շատ կարևոր է գիտեք, երբ որ ես կարծում եմ, որ ես լավն եմ, ինչի պետի ձգտեմ լավը լինել, ոնց եք կարծում, ես արդեն լավը, ես արդեն լավն եմ, ինչի պետի ձգտեմ լավը լինել, բայց երբ որ ես հասկանում եմ, որ ինչքան էլ ուզում եմ ապրեմ ես կյանքի մեջ, ինչքան ուզում եմ հավատքի մեջ լինել, ես էլ այն չեմ, ինչ որ այն, ես ձգտում եմ լինել այն, ինչ որ պետք է լինել, ու այս հարցի մեջը իմ ջանքը սկսում է ավելի ուժեղանալ, սիրելի քույրեքբար, ճիշտ է, կարող պատահի դու երկար տարիների հավատացյալ ես, բայց նայի քո տարիները ու նայի քո այսօրվա վիճակը, ես էլ իմ վիճակը գնայեմ ու այսօր տարիները, ու եթե իմ տարիները ու իմ այսօրվա վիճակը չի համապատասխանում իմ տարիներին, ես լավ վիճակի մեջ չէ, ես շատ հեշտ, ոնց որ ասում են, թիրախ եմ, այդ թիրախ գիտեն եմ, բիզան, սեր, սատանայի համար, շատ հեշտ ուարվից, կկրակի ու կկացին երկեր, բայց եթե ես ճիշտ վիճակի մեջ եմ գտնում, եթե ես շարունակում եմ աճել, ու իմ հույսս դրել եմ Աստծուրա, ես իմ հենարանը Աստված է, Հիսուս Քրիստոսն է, եւ իմ կյանքի մեջ ամեն ինչ որ կա, միայն նրանով է, եւ առանց նրա ոչինչ չկա, ես գիտեմ մի բան, որ ինչքան էլ ապրեմ ես կյանքի մեջ, ես չեմ կարող բավարարվել իմ հավատքի վիճակով, չեմ կարող ասել, որ ես լավն եմ, ես չեմ կարող ասել, որ ես արդեն հասել եմ, Պողոս Արաքի ասում, ես չեմ ասում, Պողոսն ասում, գիտեք, ես չեմ ասում այլ որ ասել եմ, այլ ամեն ինչ անում եմ, որ ամեն ինչ հետ թողնելով, այլ իմ հաջողությունները, ռուսերը ասում են դաստիժենի, ինչեր եմ արել ես, ամեն ինչ հետ թողնելով, դեպի առաջ գնացողներն եմ նկատում, Պրաստիրայուս, գնում եմ առաջ, այս շատ կարևոր է, գիտեք, որ մարդը ոչ մի անգամ չբավարարվի, ոչ մի անգամ չընդունի, որ ինքը արդեն այն ինչ որ կա, այլ ամեն անգամ կարողանա հասկանալ, ես պետք ավելի լավ եմ լինի, բայց դեռ չեմ, ուրեմն ինչ պետք է անեմ, որ հասնեմ, պետք է ջանք անեմ, պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի իմ կյանքը, իմ հավատքի կյանքը ավելի բարելավի, ու այն դրա համար նորից եմ ասում, սիրելի քույրեքբարներ, մեզ պետք է աղոթք,
միասնական աղոթքները, անձնական աղոթքները, որպեսզի ամեն մեկս աղոթ կանելով, թե մեր համար, մեր անձի համար, թե մեր շուրջը գտնվող մարդկանց համար աղոթք անենք։ Պողոս Առաքելը ինքն է շուշուկ մարդկանց ասում. Խնդրում եմ ինձ համար աղոթք անեք, որպեսզի ավետարանի դուրը բացվի ու ես կարողանամ ավետարան կարուսել։ Մեկ էլ այսօր դրա կարիք ունենք, ամեն մեկս, որ մեկս մեկիս համար աղոթք անենք, որ ավետարանի դուրը բացի Աստված եւ մենք գնանք եւ ավետարան կարուսենք ամեն առանձնային, բոլոր մեր շրջապատում։ Տերը բոլորիս օրհնի, թող Աստվածին միշտ հարավորի մեր եւ ամեն մարդկանց կողմից, ամեն։ Եկեք բոլորս մտքի կանգնենք, աղոթք անենք, գիտեք